Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը առաջարկել է սահմանել ապրիլյան պատերազմի հանգամանքների հետաքննության խորհրդարանական նախաձեռնողի աշխատանքը, որն ավելորդ կրկնություն է առաջացնում երկրի առանց այդ գերլարված մթնոլորտում։ Արդյոք նախաձեռնողը հետևելու է այս առաջարկությանը, եթե այո, ինչու, և եթե ոչ, ապա ինչու։ Այսինքն մենք ինքնասառեցվենք, մենք ոնց ստեղծվել ենք սամարության պահանջով, սամադրական ուժով և շարունակում ենք գործել այդ սամարական իրավական նորմի շրջանակներում, այնպես որ մեր սառեցվել կամ չսառեցվելու խնդիրը չի։ Եվ այդ սառեցվելու առաջարկը պարոն Տեր-Պետրոսյանը կարող է ուղարկի ազգային ժողովին, գուցե հանրապետության վարչապետին, որպեսզի որպես նախաձեռնություն ներկայացվի ազգային ժողովին։ Մենք շարժվում ենք այսօր այն կարգով, որը տրված է մեզ սամարությամբ և կանոնակարգ սամանդրական օրենքով, այնպես որ եթե սառեցնել ճանապարհով գնանք, գերլարված մթնոլորտի տրամաբանությամբ, պետք է մեր երկրում գործող բոլոր ծրագրերը սառեցնենք, միայն հո ապրիլյանը չի, բայց պարոն առաջին նախագահը, որին շատ իր մտահոգությունների կիսում եմ կորոնավիրուսի մասով, ապրիլյանի սառեցումը ոնց որ թե ունի մեկ նպատակ, երբ որ Առավոտյան Սերսարքսյանը հաստատեց իր գալը, ոնց որ թե այս քայլով առաջին նախագահը առաջարկում է գործարք սառեցնել ապրիլյանը, որպեսզի Սերսարքսյանը չկարողանա 16-ին գա և մասնակցի մեր աշխատանքներին, բայց ես ասեմ, որ մենք չենք սառեցվելու, մենք չենք սառելու, մենք ավելի ենք տակացել, ավելի շատ ենք ոգեշնչով, որովհետև մոտենում ենք մեր աշխատանքի ավարտին։ Եվ որպես շարունակություն, Վահան Քոչարյան, երրորդ նախագահի գրասենյակից Սերսարքսյանի հայտնել է, որ Սերսարքսյանը պատրաստ է ապրիլի 16-ին մասնակցել ապրիլյան պատերազմի հանգամանքներ քննող հավաքողի նիստին, սակայն հետաքրքրվել է, արդյոք ձայնագրվում է նիստը, արխիվացվում է թե ոչ, և պայման է դրվել որոշակի, որ եթե այդպես է, ապա նաև իրենց տրամադրվի այդ ձայնագրությունը։ Ինչպես է դուք պատրաստվում կատարել այդ ձեզ այսօր ես ուղարկել եմ երրորդ նախագահի գրասենյակին մեր պատասխանը, իրենց ուղարկած պատասխան իրենց ուղարկած նամակի, որտեղ ըստ էության հանձնաժողովը այսօր իր աշխատանքային նիստում քննարկել է Սերսարքսյանի կողմից առաջարկված տարբերակները, և մենք պատասխանը գրավոր ուղարկել ենք, և արդեն գրասենյակի պատասխանատուն հաստատել է, որ ստացել ենք, կարծում արդեն զեկուցված է հանրապետության երրորդ նախագահ Սերսարքսյանին, և դա պետք է չհանդիսանա խոչընդոտ ապրիլի 16-ին մեր հանդիպման համար։ Մենք հաստատել ենք, որ ապրիլի 16-ին ժամը 2-ին հանձնաժողովը նշանակել է ձեր մասնակցությամբ իր հերթական նիստը այս ինչ սենյակում, որին տեղակ են կարծում եմ արդեն մեր լրատվական կառույցի բոլոր պատասխանատուները, այնպես որ մենք ամսի 16-ին պատրաստում ենք մեր աշխատանքին, իսկ սառեցնել չսառեցնելը կներեք դա արդեն ոչ թե խնդիրների լուծման ճանապարհ է, այլ խնդիրները սառեցնել, դրանով պահպանել մեր երկրում լարվածության մթնոլորտը այս հարցի շուրջ, որովհետև եթե մարդիկ կան, որոնք գրգռվում են այս հարցից, բայց մարդիկ էլ կան, որոնք սպասում են այս հարցի հանգուցալուծմանը, և եզրակացություններին դրանք մեր զովասների հարազատներն են, այն բոլոր հարցականներն են, որոնք տարիներ շարունակ մնացել են։ Եվ բնականաբար պարոն Սարգսյանի մեր հրավերը ընդունելը համարում ենք ճիշտ քաղաքական և իրավական որոշում, որովհետև այդ ժամանակ բոլոր պաշտոնյաները անկախ նրանց այսօրվա կարգավիճակից պետք է գիտակցեին, ինչ որ չգիտակցեց մեր զինված ուժերի գլխավոր շտաբեփետը, որը առայժմ մերժեց, ենթադրում եմ, որ ընթացքում պարոն Խաչատուրովը կվերանայի հատկապես Սերսարքսյանի մեծ հյուրընկալվելուց հետո իր մասնակցությունը մեր աշխատանքներին։